1950 վերջերս սկսված համատարածան հանգստության ալիքը ընդդեմ երկրի իշխանությունների ունի դեպի հարևան երկրներ տարածվելու հնարավորություն։ Անհանգստությունները այստեղ շատերի կարծիքով առաջ եկան նախ գների արագաճի պատճառով, սակայն մեծաթիվ վերլուծաբաններ են հավատացած, որ խորքում դրա գլխավոր մղիճուժը տնտեսական վատ տարածող պայմաններին զուգընթաց երկրի բռնատիրական կառավարումն էր, քաղաքական կաշառառությունը։ Լոնդոնից գործող վերլուծական մի կենտրոնի հյուսիսաֆրիկյան հարցերով փորձագետ Մահա Ազամը նույնպես այն տեսակետն ունի, որ մարդկանց համբերության բաժակալացվել է արդեն երկար տարիներ իշխանությունների ամենաթողության և ժողովրդի առջև պատասխանատվություն չկրելու պատճառով։ Իսկ նման պայմաններ այսօր առկա են մերձավոր արևելյան և հյուսիսաֆրիկյան մի շարք երկրներում, ինչը կանխատեսում է անհանգստությունների տարածում այստեղ, ինչպես ապացուցում է Հորդանանի օրինակը, որտեղ տասնյակ հազարավոր մարդիկ արդեն դուրս են ելել փողոցներ։ ՄԱԿ-ի սննդամթերքի և գյուղատնտեսության կազմակերպությունը տեղեկացնում է, որ սննդամթերքի հիմնական տեսակների՝ հացահատիկի, շաքարի և մսի գները նոր, այսպես ասած, բարձունքների են հասել, անցնելով 2008 թվականի գագաթնակետը, ինչի արդյունքում այն ժամանակ սոցիալական անհանգստության ալիքը տարածվել էր նոր զարգացող երկրներում։ Լոնդոնի Սիթի համալսարանի սննդամթերքի քաղաքականության պրոֆեսոր Թիմ Լանգն ասում է, որ ցածր եկամուտ ունեցող երկրներում մարդիկ իրենց եկամտի հիմնական մասը հատկացնում են սննդամթերքին։ Եվ այսօր, երբ շարունակում են աճել բենզինի գները, մարդկանց մի զգալի հատված գնում է դեպի սով։ Աստիճանաբար դեպի սով տանող ուղին երբեմն հատվում է անհանգստությունների և ապստամբությունների ճանապարհների հետ։ Այսօր այդ ճանապարհների հատման գծում է հայտնվել նաև Ալժիրը, բողոքի ալիքը հասել է Եգիպտոս, իսկ Թունիսում մի մարդ ցուցադրաբար իրեն այրել է խորհրդանի շենքի մոտ, քայլ, որը սովորաբար ազդարարում է մեծ մի ապստամբության սկիզբ։ Եթե եկող մի քանի ամիսներին բողոքի ցույցերը Եգիպտոսում շարունակվեն մինչև նախագահական ընտրություններ, վերլուծաբանները ակնկալում են լուրջ փոփոխություններ այս տարածաշրջանի գլխավոր այս պետությունում։ Այնպես որ հյուսիսաֆրիկյան և մերձավոր արևելյան երկրների կառավարությունները, որոնք անվտանգության և բանակային ուժերի հրամանատարների մասնակցությամբ այս պահին քննարկում են անհանգստության մեծացող ալիքը կանխելու ուղիները, լավ կլիներ մտածեին անհանգստությունների պատճառները վերացնելու ուղիների մասին։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։